Հանրային վստահության մասին խոսելիս շատ կարևոր է նշել, որ դեռևս նախորդ ռազմավարությունը, ինչպես նաև արդեն նոր ռազմավարությունը թիրախավորել էին հենց ռազմավարական հաղորդակցման կարևորությունը։ Սա գալիս է ապացուցելու, որ իրապես յուրաքանչյուր բարեփոխում, որքան էլ որ լայնածավալ, ընդգրկուն և համապարփակ լինի, շատ կարևոր է ապահովել դրա ներքին և արտաքին ակտիվ և արդյունավետ համագործակցությունը։ Շատ կարևոր է, որ իրազեկման աշխատանքներ կատարելուց զատ նաև ապահովի ոստիկանության աշխատանքի թափանցիկությունը, հստակ, հուսալի տեղեկատվության տրամադրմամբ, ինչպես նաև տարբեր ձևաչափերով հասարակության լայն շրջանակների հետ փոխգործելիությունն առավել ակտիվացնելու և արդյունավետ դարձնելու տրամաբանության մեջ։ Այս իմաստով ներքին գործերի նախարարության համապատասխան ստորաբաժանման անձնակազմը ևս պարբերաբար իրականացնում է կարողությունների բարելավում,